Մեծարգով պարոն վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, գործընկերներ, ձեր քննարկմանը ներկայացված նախագիծը ըստ էության զեկուցելու համար թերևս արժե անդրադառնալ նախապատմությանը։ COVID-19 համավարակի պատճառով հայտարարված արտակարգ դրության շրջանակներում պալետի դեռևս 2020 թվականի մարտի 23-ի թիվ 13 որոշմամբ Հայաստանի Հանրապետության ողջ տարածքում ժամանակավորապես արգելվել են որոշ տնտեսական գործունեության տեսակներ, այդ թվում խաղատնային գործունեության կազմակերպումը։ Պետական տուրքի մասին օրենքի 32-րդ հոդվածի համաձայն խաղատան կազմակերպման լիցենզիայի համար սահմանված է տարեկան պետական տուրք, որը վճարվում է եռամսյակային պարբերականությամբ տարեկան պետական տուրքի 1/4 չափաբաժիններով, որը եռամսյակի համար կազմում է 1 միլիարդ 375 միլիոն դրամ։ Ֆինանսների նախարարի 2020 թվականի նոյեմբերի 20-ի թիվ 350-ա որոշմամբ Onirak Lab համանապակ պատասխանատվությամբ ընկերությանը ֆինանսների նախարարության կողմից տրված խաղատան կազմակերպման լիցենզիան երկրորդ անգամ կասեցվել է և հիմք ընդունելով գործող օրենսդրությունը ըստ էության այն դադարեցվել է, ընդ որում ֆինանսների նախարարի հրամանով սահմանվել է, որ նշված վարչական ակտը ենթակա է անհապաղ կատարման։ Ընկերությունը վիճարկել է ֆինանսների նախարարի հրամանը, դատական գործընթացներ են սկսվել, վարչական դատանում, այնուհետ ֆինանսների նախարարությունը ի վնաս իրեն, այսինքն ի օգուտ ընկերությանը կայացված որոշումը վիճարկել է վերաքննիչ վարչական դատանում, ի վերջո դատական գործընթացները հանգուցալուծվել են Վճռաբեկ դատարանի կողմից 2020 թվականի մայիսի 18-ին կայացված որոշմամբ, որով վարչական դատարանի կողմից 2021 թվականի փետրվարի 15-ին կայացված ընկերության օգտին վճիռը մտել է օրինական ուժի մեջ։ Արդյունքում ստացվել է, որ ընկերության լիցենզիայի ուժը կորցրած ճանաչվելու օրվանից, այսինքն 2020 թվականի նոյեմբերի 20-ից մինչև գործ ըստ էության լուծող դատական ակտի օրինական ուժի մեջ մտնելու օրը, այսինքն 2020 թվականի մայիսի 18-ը, ընկերությանը տրված խաղատան կազմակերպման լիցենզիայի համար պետական տուրքի գծով պարտավորություններ ըստ էության չպետք է առաջադրվեն, իսկ առաջադրված լինելու դեպքում էլ պետք է վերահաշվարկվեն և զրոյացվեն։ Մյուս կողմից պետական տուրքի մասին օրենքում պետական տուրքի գծով պարտավորությունների դադարեցման համապատասխան հիմքերի բացակայությամբ պայմանավորված ընկերությունը շարունակում է կրել վերը նշված ժամանակահատվածը չընդգրկող, այսինքն այդ ժամանակահատվածը նախորդող ժամանակահատվածի համար առաջադրված տարեկան պետական տուրքի գծով պարտավորությունները, ներառյալ այն ժամանակահատվածի համար, որը պալետի որոշմամբ սահմանված է եղել որպես խնդրահարկա գործունեության տեսակի համար կասեցման ժամանակահատված, դա եղել է մինչև 2020 թվականի սեպտեմբերի 20-ը։ Արդյունքում խաղատան կազմակերպման համար պետական տուրքի գծով ընկերության պարտավորությունները 2020 թվականի երկրորդ եռամսյակն ընդգրկող ժամանակահատվածի համար կազմում են շուրջ 4 միլիարդ 162 միլիոն 812 հազար դրամ։ Այս իրավիճակում խնդիրը երկու հանգուցալուծում կարող է ունենալ այն տրամաբանությամբ, որպեսզի պարտավորությունները վերահաշվարկվեն, տարբերակ առաջին օրենքի ընդունմամբ տրամադրել արտոնություններ և տարբերակ երկրորդ, հիմք ընդունելով պետական տուրքի մասին օրենքի համապատասխան կարգավորումը, կառավարության կողմից ընկերության անունից ընկերության համար այդ վճարումը կատարել։ Ըստ էության առաջարկվում է ընտրել երկրորդ տարբերակը և առաջարկությանը հավանություն տրվելու պարագայում կառավարությունը ընկերության անունից այդ ժամանակահատվածի համար խնդրահարկա գումարով պետական տուրքի վճարումը կկատարի։ Շնորհակալություն, խնդրում եմ հաստատել։